Եվս մեկ անգամ բարի լույս սիրելի հեռուստալի տողներ, բարի լույս Լիլիթ եւ Վայս, շնորհակալություն խոսքի ինձ կրկին փոխանցելու համար։ Իհեսնեմ, որ այսօր ես գտնվում եմ համազգային թատրոնի դերասանուհի Արմինե Պողոսյանի տանը, եւս մեկ անգամ բարի լույս Արմինե։ Երևի թե փորձերը առավոտյան շուտ չեն սկսվում, հա, ավելի ցերեկվա ժամերին են սկսվում, այդ իսկ պատճառով հասնում եք երևի թե տանը նախաճաշել, ժամանակ հատկացնել դրան, այդպես է թե սխալվում եմ։ Ճիշտն ասած, երբևիցե չեմ նախաճաշել, որովհետեւ երբ արդեն մեզ այս կողմ են կողմ, արդեն մեկ էլ տեսնում են ժամը կա, պիտի վազես փորձի, գնաս թատրոն, կամ օրեր են լինում, երբ որ նկարահանման ես, ժամը 8-ին վերես կենում, արագ հագնում ես, մի սուրճ խմում և գնում ես։ Այդպես երբևիցե նախաճաշ, այսպես ես չեմ արել։ Պաստորեն, պետք է ամեն օր գանք ձեր տուն հյուր, որպեսզի դուք էլ նախաճաշեք։ Այո, որովհետև նախաճաշը կարծում եմ շատ կարևոր է օրգանիզմի համար, պետք է մարդը գոնե մի փոքր ուտի, նոր կարողանա, որ ամբողջ օրը ունենա այդ շարժունակությունը, որ կարողանա իր գործերը հասցնել։ Բայց ցավոք սրտի այսօր մենք շատ անկանոն ենք սնվում։ Ես հիշում եմ, երբ որ 2000 թվին գնացել ենք Ֆրանսիա, մենք ծուլանում ենք նախաճաշի ժամ, ի՞նչ նախաճաշ, մենք նախաճաշ ասել բառը չգիտենք, բայց ես զարմանում եմ ֆրանսիացիների վրա, երբ որ նրանք առավոտվա 8-ին պետք է իրենց հացը, պանիրը, կարակը մի գավաթ սուրճի կամ թեյի հետ լիներ, խմեն, դուրս գային։ Ես ցավում եմ, բայց մեզ մոտ այդ սովորույթը չկա դեռ։ Միգուցե որոշ մարդկանց մոտ պահպանվում է, ես չունեմ, բայց այս վերջից, երբ ամուսինս եկել է արդեն, ստիպված եմ իր հետ նախաճաշել, որովհետև նա առավոտյան նախաճաշում է։ Քիչ առաջ խոսում ենք, այսինքն դուք էիք ասում, որ մարդիկ ավելի շատ են գալիս թատրոն, ավելի մեծ է հետաքրքրությունը, բայց ես հիշում եմ, որ կար ժամանակ, որ թատրոնը երբ որ ուներ խնդիր հանդիսատեսի, այսինքն կար հանդիսատես, բայց երիտասարդները չէին գալիս եւ այլն։ Հիմա զարգանում են տեխնոլոգիաները, ինչ որ 3D ֆիլմեր կան տարբեր, ավելի հետաքրքիր վիզուալ իմաստով, հա, այսպես ասենք, ժամանակ անցկացնելու տեղեր կան, բայց մարդիկ, ինչպես դուք ասացիք, գալիս են թատրոն, ինչով դա կբացատրեք։ Գիտեք ինչ, թատրոնը միշտ էլ հանդիսատես ունեցել է, միշտ էլ։ Այսինքն ովքեր այդ թատրոնի կարոտը, հա, այդ հոգևոր սնունդը ստանալու կարիք ունեն, բոլորն եկել են, բայց մի ժամանակ եկավ, երբ որ գիտեք ինչ, հեղաշրջում եւ մարդիկ սկսեցին վատ ապրել, մարդկանց ուշադրության կենտրոնը միայն կենտրոնացած էր, ինչպես փող հայթայթեն, որպեսզի կարողանան հաց ունենալ, ուտել, կենցաղի, այո։ Իհարկե, Փարքասու հիմա ամեն ինչ մի քիչ գնացել է առաջ եւ քանի գնում այնքան շատանում է եւ մենք ունենք հատուկ գիրք, որ ներկայացումից հետո միշտ իրենք իրենց կարծիքները գրում են եւ լինում են մարդիկ, որ ասում են 20 տարի այսպիսի հաճույք չենք վայելել, 20 տարի այսպիսի ներկայացում չենք նայել, շատ շնորհակալություն, որ դուք կաք եւ կցանկանայինք, որ էլ ավելի առաջ գնայիք։ Դա շատ ուրախալի է, որ թատրոնը այսօր առաջ է գնում, հա, եւ հանդիսատեսին իր հետ տանում է, որովհետեւ գիտեք ինչ, ֆիլմերը այսօր կարող ենք նայել, վաղը այդ ֆիլմը այլևս չնայել, բայց ներկայացումները կարող ես մի ներկայացումը 5-6 անգամ նայել, ցանկանալ, որ նորից նայել, եւ անմիջապես շփումը հանդիսատեսի հետ, դա ուրիշ երևույթ է, դա ուրիշ հաճույք է, այո, էներգետիկա է, դրա համար կարծում եմ թատրոնը այնպիսի մի աշխարհ է, որ կա եւ կլինի, կա եւ կլինի, իսկ եթե թատրոնը չեղավ, ինձ թվում է արվեստ էլ գոյություն չի ունենա։ Այ այս մտքի վրա ուզում եմ, որպեսզի մենք խոսքը փոխանցենք իմ գործընկերներին Լիլիթին ու Վայեն, ովքեր այսօր տաղավարում են աշխատում, որովհետեւ ես չեմ նախաճաշել այսօր, քաղցած եմ ու պետք է անպայման սկսեմ նախաճաշել ձեր թույլտվությամբ։ Այո։ Լիլիթ, Վայե, խոսքը ձեզ, այսօր ես գտնվում եմ համազգային թատրոնի դերասանուհի Արմինե Պողոսյանի տանը, մենք նախաճաշենք, ձեզ էլ բարի եթեր, հեռուստատեսողներին բարի ախորժակ։